Չնա հայկական կողմի պնդումներինte Ադրբեջանը ոտնահարում է նոյեմբերի 9-ի հայտարարությունն ու մինչ օրս զգերի է պահում մոտ 200 հայերի, Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի առաջնորդների միջև ձեռք բերված պայմանավորվածությունները ընդհանուր առմամբ հաջողությամբ կյանքի են կոչվում։ Ավելին, արգումենտի ֆակտի պարբերականի հետ հարցազրույցում Սերգեյ Լավրովը որևէ խնդիր չի առանձնացրել անգամ հումանիտար ոլորտում։ Ճիշտ հակառակը, դա վերաբերում է մասնավորապես հակամարտության մարդասիրական եւ սոցիալ-տնտեսական հետևանքների վերացմանը, Հարավային Կովկասում տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակմանը եւ ռուսական աջակցությունը բարձր գնահատականի է արժանանում հայ բարեկամների կողմից, ասել է նա։ Լրագրողը հետաքրքրվել է, հաջողվել է արդյոք Ռուսաստանին պահպանել ջերմ հարաբերությունները Հայաստանի հետ Ղարաբաղյան վերջին պատերազմից հետո, որը անբարենպաստ ելք ունեցավ հայերի համար։ Ռուս-հայկական հարաբերությունները ժամանակի քննություն են անցել, եւ ես կասկած չունեմ, որ դրանք կշարունակեն զարգանալ երկկողմ վստահության, ռազմավարական համագործակցության ու դաշնակցային փոխազդեցության ոգով, ասել է Լավրովը, եւս մեկ անգամ հարկամարելով ընդգծել, որ Ղարաբաղյան վերջին պատերազմը կանգ է առել Ռուսաստանի նախագահի անձնական ջանքերով։ Մեր երկիրը մշտապես պատրաստ է սատար կանգնել եղբայրական հայ ժողովրդին, դրա վկայությունը Ռուսաստանի եւ անձամբ նախագահ Պուտինի միջնորդական ջանքերն էին, որոնց շնորհիվ հաջողվեց կանգնեցնել ռազմական գործողություններն ու տարածաշրջանում իրավիճակի կարգավորման գործընթաց սկսել, ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Լավրովն ընդգծել է, կարևոր է հասկանալ, որ հայ-ռուսական հարաբերությունները միայն Ղարաբաղյան խնդրով չեն սահմանափակվում։ Մեր միջև աննախադեպ ակտիվ եւ վստահալից քաղաքական երկխոսություն է բարձր եւ այլ մակարդակներում։ Միայն այս տարի Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների միջև երկու հանդիպում է կայացել եւ բազմաթիվ հեռախոսազրույցներ։ Մայիսի սկզբին ես այցելել էի Երևան, տեղի են ունենում նաեւ միջխորհրդարանական շփումներ։ Հատկանշական է, սակայն, որ ռուսական կողմը գրեթե նույն ակտիվությամբ շփումներ է ունենում նաեւ Ադրբեջանի հետ։ Մայիսին էլ Հայաստան կատարած այցից հետո Լավրովը մեկնել էր Բաքու, որտեղ վստահեցրել էր, թե հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հարցերը բարդ են, բայց ոչ անլուծելի։ Դրանից անմիջապես հետո Ադրբեջանի զորքը հատել էր Հայաստանի սահմանը եւ ավելի քան մեկ շաբաթը շարունակում է մնալ Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերում։ Այս իրավիճակին, ինչպես նաեւ Երևանից Կրեմլ ուղարկված օգնության դիմումներին, Լավրովը չի անդրադարձել։ Փոխարենը հարկ է համարել ընդգծել, որ Մոսկվան աջակցել եւ աջակցում է Հայաստանին կորոնավիրուսի դեմ պայքարում։ Լրագրողը հետաքրքրվել է նաև ռուս-թուրքական հարաբերություններից փաստելով։ Թուրքիայի նախագահը վերջերս կրկին հայտարարել էր, որ Ղրիմը Ռուսաստանի մաս չի ճանաչում։ Թուրքերը զենք են մատակարարում Ուկրաինային, այդ թվում անօթաչու թռչող սարքեր։ Թուրքիան այն երկիրն էր, որը բորբոքում էր Ղարաբաղյան պատերազմը։ Հիշում ենք նաև Սիրիայում գործանված ռուսական ինքնաթիռը։ Մեր թուրք գործընկերները արդյոք շատ բան չեն իրենց թույլ տալիս։ Լավրովն ի պատասխան ընդունել է, որ Անկարայի հետ հարաբերություններում Մոսկվան լուրջ տարաձայնություններ ունի։ Միաժամանակ հավելել՝ դրանք չեն խանգարում ինտենսիվ քաղաքական երկխոսություն վարել եւ զարգացնել փոխշահավետ համագործակցությունը ամենատարբեր ոլորտներում։ Այս շարքում Լավրովը հատկապես ռազմատեխնիկական համագործակցությունն է առանձնացրել։ Չմոռանանք, որ լինելով ՆԱՏՕ-ի անդամ եւ դիմակայելով Վաշինգտոնի լուրջ ճնշումներին, Թուրքիան ոչ միայն հետաքրքրություն ցուցաբերեց ռուսաստանյան զինտեխնիկայի նկատմամբ, այլև արդեն կյանքի է կոչել այս 400 զենիթ հրթիռային համակարգերի ձեռքբերման խոշոր գործարքը, ասել է նա։ Անդրադառնալով Ղրիմի պատկանելության շուրջ տարաձայնություններին, Ռուսաստանի արտգործնախարարը դիվանագիտական զգուշացում է տվել թուրք գործընկերներին։ Առավելագույնս հստակ ընդգծում ենք, որ Ղրիմի հարցով ուկրաինական ագրեսիվ նախաձեռնությունների խրախուսումը հավասարազոր է Ռուսաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգության։ Ակնկալում ենք, որ Անկարայի քաղաքական այս գիծը կխմբագրվի, հաշվի առնելով մեր մտահոգությունները, որոնք օրինական հիմք ունեն, ասել է նա։ Ղարաբաղյան պատերազմը բորբոքելու մասին լրագրողի դիտարկմանը Լավրովը որևէ կերպ չի արձագանքել։ Ընդամենը նշել է, որ Ղարաբաղյան հակամարտության գոտում հունվարի 30-ից ռուսները թուրք գործընկերների հետ հրադադարի վերահսկողություն են իրականացնում։ Այդ կենտրոնը հրադադարի հնարավոր խախտումների մոնիտորինգ է անում բացառապես տեսադիտարկման միջոցով, ասել է Լավրովն ու ամփոփել։ Այսպիսով, չնվազեցնելով արկա տարաձայնությունները, մենք Թուրքիայի հետ փոխգործակցությունը զարգացնելիս այսուհետ եւս առաջնորդվելու ենք մեր ընդհանուր շահերի ռազմավարական տեսլականով։